Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռիվյուն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայացք վերլուծական կենտրոնի տնօրեն Աննա Կարապետյանին։ Բարև ձեզ Տիկին Կարապետյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Տիկին Կարապետյան, Պաշտպանության նախարարությունը տեսանյութ է հրապարակել, որտեղ ներկայացնում է, որ Թեպետ-Գորիս-Կապան ավտոճանապարհի որոշակի հատված հայտնվել է թշնամու վերահսկողության տակ, բայց ճանապարհը ապահով է, որովհետև վերահսկվում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորքերի եւ Հայաստանի սահմանապահ զորքերի կողմից, բայց նույն տեսանյութում քաղաքացիներին հորդորում են Ադրբեջանի տիրապետության տակ հայտնված ճանապարհով երթևեկել արագ առանց կանգառի եւ որոշակի խնդիրների առաջացման դեպքում անհապաղ զանգահարել ԱԱԾ-ի համապատասխան հեռախոսահամարով։ Եթե Հայաստանի տարածքում է այս իրավիճակը, Ադրբեջանի տարածքով ինչպես է Հայաստանի քաղաքացին, հայկական բեռները ինչպես են գնալու Ռուսաստան կամ Իրան։ Ընդհանուր առմամբ այդ հաղորդակցությունները բացելու եւ դրանով ինչ որ դրական հեռանկարների մասին խոսելու իշխանությունների քաղաքականությունը այսօր առավել քան ոչ հիմնավոր է եւ այդ մտքերը առավել քան ոչ իրատեսական են, որովհետեւ այո, կոնֆլիկտի կարգավորման պարագայում, երբ որ բոլոր հարցերը կարգավորած լինեն, երբ որ կողմերի միջև լինի փոխադարձ վստահություն, այլևս չլինեն միջադեպեր, չլինեն վիրավորներ, ինչպես եղավ մի քանի օր առաջ Արցախում, այսինքն երբ որ բոլոր կոնֆլիկտային հարցերը կարգավորված լինեն եւ հարաբերությունները լինեն իսկապես բարիդրացիական, այդ ժամանակ այո, հնարավոր կլինի երթևեկել, այո, բնականաբար հաղորդակցությունները կբացվեն եւ այլն եւ այլն։ Բայց դա միայն այն պարագայում, երբ կոնֆլիկտը լինի իսկապես լուծված։ Իսկ այն, ինչ որ ունենք այսօր, դա բնականաբար լուծված կոնֆլիկտ անվանել հնարավոր չէ։ Բնականաբար հնարավոր չէ այսօր խոսել Ադրբեջանի հետ փոխվստահության մասին, բնականաբար նաև դժվար է պատկերացնել, թե ինչպես է Հայաստանի որևէ քաղաքացի կամ որևէ բեռ պատրաստվում Ադրբեջանի տարածքով ինչ-որ տեղ ուղևորվել եւ այլն։ Ինչի համար է սա արվում։ Ընդհանրապես փորձելու համար հիմնավորել այն ամենը, ինչ իշխանությունները անում են հանուն Ադրբեջանի ցանկությամբ եւ այլն։ Հաղորդակցությունների շուրջ այս գործընթացը Ադրբեջանի երազանքների հերթական կատարումն է։ Այսինքն Մոսկվայում ձեռք բերված պայմանավորվածությունները դրանք հիմնական մեկ նպատակ են հետապնդում՝ արագացնել Նախիջևանի եւ Ադրբեջանի միջև հաղորդակցության վերականգնումը եւ այդ ամենը ներկայացվում է համատեքստում ընդհանուր Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հաղորդակցությունների վերականգնման եւ այլն, եւ Հայաստանի իշխանությունը փորձում է դրանով հասարակությանը հերթական անգամ կեղծ թեզերով, մոլորեցնելով, մանիպուլացնելով ցույց տալ, իբրև տեսեք այս գործընթացը մեզ համար նույնպես դրական է, մեզ համար նույնպես կարեւոր է եւ այլն։ Այնինչ բնականաբար դա ընդհանրապես Ադրբեջանի նպատակների կատարում է։ Բայց իշխանությունների խոսքերից տպավորություն է, որ նրանք իսկապես հավատում են այդ ճանապարհի արդյունավետությանը, ասում են, որ տնտեսական մեծ զարգացում կունենա Հայաստանը։ Իշխանությունը նաև կարծես հավատում էր իր թեզին, որ լուծումը պետք է ընդունելի լինի Հայաստանի, Ադրբեջանի եւ Արցախի ժողովուրդների համար, տեսանք արդյունքում ինչ լուծում եղավ եւ ում համար ընդունելի։ Չեմ կարող ասել ինչին են հավատում, ինչին չեն հավատում, սակայն եթե նույնիսկ հավատում են, պետք է հիասթափեցնենք իրենց, շատ դժվար է դրան այսօր հավատալ։ Եվ ընդհանուր առմամբ շատ դժվար է նույնիսկ դրան հավատալ, ավելի շատ կարծում եմ գործ ունենք հերթական անգամ կեղծիքի հետ, հերթական անգամ հասարակությանը ինչ-որ բան հրամցնելու փորձերի հետ։ Մոսկվա մեկնելուց առաջ Նիկոլ Փաշինյանն անձամբ էր հայտարարում, որ գերիների հարցը անկյունակարային է լինելու, բայց հենց Մոսկվայում ինքը խոստովանեց, որ չի հաջողել լուծել գերիների հարցը եւ ստորագրել է մի հայտարարության տակ, որը վերաբերում է տարածաշրջանի ապաշրջափակմանը։ Գերիների արկայության պարագայում տարածաշրջանի ապաշրջափակում հնարավոր է։ Գերիների վերադարձ, քանի դեռ չկա, ընդհանրապես Ադրբեջանի հետ որևէ բան պայմանավորվել եւ իրականացնել նորմալ չէ, որովհետեւ գերիների հարցը դա ոչ քաղաքական հարց է, ոչ ցանկությունների հարց է, դա հումանիտար կարևորագույն հարց է, որը պետք է օր առաջ լուծվի եւ դրա գիտակցումը պետք է լիներ բոլորի մոտ։ Եվ Հայաստանի իշխանությունն էլ բնական կլիներ, որ ոչինչ չբանակցեր եւ ոչինչ չպայմանավորվեր, քանի դեռ այդ հումանիտար խնդիրը լուծված չլիներ։ Այնինչ մենք տեսանք, որ Ռուսաստանի արտգործնախարարը բացահայտեց գործընթացը ինչպես է իրականում ընթանում, որոնք են իրական խնդիրները գերիների չվերադարձման։ Մի կողմից բնական է, որ Ադրբեջանը ունի մոտիվացիա գործընթացը ձգձգելու, գերիների միջոցով Հայաստանի վրա ճնշում գործադրելու, շանտաժի ենթարկելու եւ այլն։
Բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ միջնորդի կողմից, հիմնական Ռուսաստանի Դաշնության կողմից այդ մոտեցումը դիրքորոշումը որևէ աջակցություն չի վայելում եւ հակառակը Ռուսաստանի Դաշնությունը կողմ է խնդիրը բոլորի դիմաց սկզբունքի ներքո օր առաջ կարգավորելու։ Եվ այսօր կարծես Ռուսաստանի արտգործնախարարի հայտարարությունից ամենայն դեպս տպավորություն է, որ հիմնական խնդիրը հենց Հայաստանում է։ Այսինքն հենց հայկական իշխանությունները չեն տրամադրում հստակ թիվ, չեն տրամադրում ցուցակներ, որպեսզի Ռուսաստանն էլ դրա հիման վրա կարողանա ճնշում գործադրել Ադրբեջանի վրա եւ այդ գործընթացը առաջ տանել։ Այսինքն ստացվում է, որ հերթական անգամ Հայաստանի իշխանությունները, անձամբ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է մեկ բան, ականջահաճո բան հանրության համար, հայտարարում է նպատակ, որի ուղղությամբ սակայն գործնական քայլեր չի կատարում։ Չի կատարում, որովհետեւ չի ցանկանում, չի կատարում, որովհետեւ ունակ չէ կատարելու։ Դրանից ոչինչ չի փոխվում, հա։ Փաստը այն է, որ այդ քայլերը չեն կատարվում եւ խնդիրը չի լուծվում։ Սակայն ընդգծեմ, սա քաղաքական խնդիր չէ, սա ճաշակների խնդիր չէ, սա մարդկանց ճակատագրերին վերաբերող խնդիր է։ Իդեպ ձեր կարծիքով ինչու են թաքցնում գերիների թիվը։ Նույն մարդու իրավունքների պաշտպանն էլ այսօր հորդորել է պետական իրավասու մարմինը հրապարակի հայկական կողմի գերիների թիվը։ Զերծ կմնա միանշանակ ասել ինչու։ Այդ ինչուները կարող են ունենալ թե բացահայտ, թե չբացահայտ պատճառներ, սկսած նրանից, որ պարզապես ունակ չեն հասկանալ, թե ինչպիսին է իրավիճակը եւ ընդհանրապես ինչքան զոհեր են ունեցել, ինչքան գերիներ են ունեցել եւ այլն, վերջացրած նրանով, որ չեն ուզում հստակ թվեր, ինչպես այդպես էլ չհրապարակեցին հստակ մեր զոհերի թիվը, այնպես էլ այս թվերը չեն հրապարակում, հա, ուստի միանշանակ ասել ինչու շատ դժվար է, բայց միանշանակ է, որ չհրապարակելը նորմալ չէ եւ այժմ ստացվում է արդեն, որ ոչ միայն նորմալ չէ բարոյական տեսանկյունից, այլ նաև նորմալ չէ, որովհետև խանգարում է այդ գերիների վերադարձման գործընթացը։ Մոսկվայում Իլհամ Ալիևը դարձյալ հայտարարեց, որ Արցախի հարցը լուծված է, Նիկոլ Փաշինյանն էլ նշեց, որ այն լուծված չէ, կարգավիճակի հարց պետք է կարգավորվի, Վլադիմիր Պուտինն էլ խոսեց տեբական եւ ամբողջական ձևաչափով հակամարտության կարգավորման հեռանկարի մասին։ Այս շեշտադրումների պարագայում Արցախի կարգավիճակի հարցի լուծումը առաջիկայում հնարավոր է թե ոչ եւ այս իշխանությունների Հայաստանի գործող իշխանությունների դեպքում արդյոք այն ի օգուտ հայկական կողմի կլինի։ Այսօր կարգավիճակի հարցի շուրջ ունենք մեզ համար բավական խնդրահարույց իրավիճակ եւ դա բխում է ոչ միայն եւ ոչ առաջին հերթին Իլհամ Ալիևի հայտարարություններից, որքան միջնորդի հայտարարություններից, որովհետեւ Լավրովի ասուլիսի ժամանակ արված հայտարարությունից, որ կարգավիճակի հարցը այժմ չի լուծվում, որովհետեւ դա բարդ լուծվող հարց է եւ հիմա պետք է չէ դրան անդրադառնալ, դրան հետագայում կանդրադառնան Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Այստեղ լավ լուրն այն է, որ ամեն դեպքում այդ հարցը միջնորդների ընկալման մեջ կա եւ կա հենց Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում կարգավորվելու, որովհետեւ բոլորիս հայտնի է, որ այդ ձևաչափում կարգավորման հիմքում դրված ա եղել ինքնորոշման իրավունքը եւ դրված ա եղել հենց հանրաքվեի միջոցով հարցը կարգավորելու մոտեցումը։ Սակայն վատ լուրը այստեղ այն է, որ փաստացի Ադրբեջանը կարողացել է միջնորդի համար ընկալելի դարձնել իր այն մոտեցումը, որ կարգավիճակի հարցը այժմ լուծել հարկավոր չէ։ Դա Հայաստանի համար մեծագույն խնդիր է, որովհետև բոլորս պատկերացնում ենք, որ որքան ուշ անդրադառնանք կարգավիճակի հարցի լուծմանը, այնքան ավելի փոքր է հավանականությունը, որ այդ հարցը կլուծվի ի օգուտ մեզ։ Եվ բացի այդ, այսօր առկա իրավիճակը արդեն իսկ այդ առումով մեզ համար բավական լավը չէ, որովհետև կարգավիճակի հարցը Ադրբեջանի համար շատ զգայուն հարց է, սկզբունքային բավական հարց է, եւ այդ հարցում հնարավոր կլիներ Ադրբեջանից կորզել մեզ համար նպաստավոր ցանկալի լուծում, այն պարագայում, եթե մենք Ադրբեջանին առաջարկելու բան ունենայինք, նույնքան իր համար կարևոր մի հարց կարողանայինք առաջարկել, հա, այսինքն պատահական չէ, որ երկար տարիներ բանակցությունների հիմքում եղել է կարգավիճակ տարածքների դիմաց սկզբունքը։ Այժմ Ադրբեջանը ստացել է տարածքները եւ մի շարք այլ հարցեր, որոնց մասին նույնիսկ երազել չէր կարող, արդեն ստացել է։ Ուստի ինչ ենք մենք առաջարկելու կարգավիճակի դիմաց եւ ինչպես ենք ճնշում գործադրելու Ադրբեջանի վրա, դժվար է պատկերացնել, առավել եւս դժվար է պատկերացնել գործող իշխանության պարագայում, որը պարտվել է բոլոր հարթակներում տեղեկատվական, դիվանագիտական, ռազմական, որը պարտվել է իր ներսում, հա, պարտվել է թե դա դավադրություններ դժվար է ասել, բայց համենայն դեպս այսօրվա Հայաստանի իշխանությունների քաղաքականությունը այդ նույն Մոսկվայում գերակայություն հայտարարել է գերիները, բայց հետո պայմանավորվել է Ադրբեջանի համար ցանկալի հարցի շուրջ, ցույց է տալիս, որ այս իշխանությունը քայլ առ քայլ կատարում է Ադրբեջանի բոլոր ցանկությունները, բոլոր երազանքները եւ հետեւաբար ակնկալել, որ կարողանալու
է կարգավիճակի հարց դնել կամ կարգավիճակի հարցի լուծում ստանալ, միանշանակ ոչ։ Ձեր կարծիքով, եթե Նիկոլ Փաշինյանի փոխարեն այլ բանակցող մեկներ Մոսկվա, մենք այլ պատկեր կունենայինք։ Այստեղ խնդիրը բանակցողի անձը չէ, այստեղ խնդիրը ներքաղաքական գործընթացը եւ դրանից բխող զարգացումներն են։ Այսինքն, եթե լինի նոր իշխանությունը հնարավորություն կունենա չընդունել նախորդ իշխանության մոտեցումները, այն իրավիճակը, որին վերջինս եկել է, հա, այստեղ կարևոր է արձանագրել նկատի չունենք որևէ դեպքում ռազմական գործողությունների վերսկսում, պայմանագրերի չեղարկում եւ այլն, այլ նկատի ունենք, որ այդ պարտվողական դիրքորոշումը, որի մեջ որ գտնվում է Հայաստանը այսօր, պետք է դրանից ձերբազատվել եւ նոր իշխանությունը կարող է ասել, որ ես բանակցում եմ այլ դիրքերով, ես բանակցում եմ այլ գերակայություններով եւ եկեք ընդհանրապես հասկանանք որտեղ են իմ շահերը եւ ինչպես ենք պաշտպանելու իմ շահերը։ Այսօրվա իշխանությունը դա չի անում եւ ընդհանրապես դժվար է ասել այսօրվա իշխանությունը արդյոք մտածում է հայկական կողմի շահերի մասին, թե բացառապես սեփական իշխանությունը պահպանելու մասին է մտածում։ Ձեր խոսքում Տիկին Կարապետյան նշեցիք, որ բոլորի համար պարզ էր, որ բանակցային գործընթացում եղել է կարգավիճակ տարածքների դիմաց, բայց Նիկոլ Փաշինյանը իր հոդվածում լրիվ այլ բան էր գրել եւ ռուսաստանցի համանախագահը Մինսկի խմբի դրան անդրադարձավ, ասաց մեջ բերեմ, պնդել, որ Ռուսաստանն առաջարկել է վերադարձնել 7 շրջանները հենց այնպես, մոռանալ կարգավիճակի մասին եւ հանգստանալ, չի համապատասխանում իրականությանը։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի խնդրի լուծման տարբերակներին, ապա վերջին տարիներին բանակցային սեղանին դրված առաջարկները նախատեսում էին որպես վերջնական նպատակ։ Սա առաջին դեպքը չէ, երբ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները հերկվում են միջազգային մակարդակով։ Ձեր կարծիքով ինչու է նա շարունակաբար բանակցային գործընթացի, Արցախյան պատերազմի վերաբերյալ ապատեղեկատվություն տարածում։ Նիկոլ Փաշինյանը հույս ունի եւ հավատում է, որ հայ հասարակությունը չի կարդում, չի լսում, չի հիշում եւ հետեւաբար կարելի է այն ամեն ինչ ցանկանում ես հրամցնել հասարակությանը եւ ոչ ոք դրան չի հակազդելու կամ չի հակադարձելու, իսկ ով էլ հակադարձի նախկինների պիտակը կպցնի այդ մարդկանց եւ դրանով կհակադարձի նրանց։ Այսօր արդեն այդ գործընթացը հոգնեցրել է ոչ միայն հայ հասարակությանը, այլ հոգնեցրել է միջնորդներին, որովհետև տվյալ դեպքում Ռուսաստանը արձագանքեց առաջին հերթին, որովհետև Նիկոլ Փաշինյանը տվյալ դեպքում արդեն իր այդ հոդվածում փաստացի զրպարտում էր եւ մեղադրանքի որոշակի ենթատեքստով մեղադրանք էր հղում ոչ միայն նախկիններին, այլ նաեւ հենց Ռուսաստանի Դաշնությանը որպես միջնորդ, որպես այդ առաջարկի հեղինակ եւ այլն։ Եվ Ռուսաստանի Դաշնությունը բնական է, որ դա չէր հանդուրժելու եւ եկավ պահը, երբ որ պետական մակարդակով, արտգործնախարարության մակարդակով հակադարձեցին եւ ասեցին, որ արևը սուտն ու կեղծիքը տեղ չունի այս գործընթացում եւ մենք թույլ չենք տալու ինքնաարդարանալու, սեփական հանրությանը խաբելու համար պիտակավորել Ռուսաստանին եւ ինչ որ ստի միջոցով զրպարտել Ռուսաստանին։ Ուստի բնական է, որ Ռուսաստանի Դաշնությունը հակադարձեց եւ սա ոչ միակ դեպքն է, այդ թվում Լավրովի հայտարարությունների մեջ նույնպես որոշակի այդ նույն գերիների հարցի բացահայտման հետ կապված է։ Ավելի վաղ Պուտիններ նրան։ Այո, ավելի վաղ Պուտիններ հայտարարել, որ մենք դեռևս ավելի շուտ փուլում առաջարկ ենք արել, որը զարմանալի է, որ Փաշինյանը չի ընդունել։ Այսինքն Ռուսաստանի Դաշնությունը այլևս չի պատրաստվում հանդուրժել Նիկոլ Փաշինյանի այդ ձեռագիրը եւ համարում է, որ եթե հայ հասարակությունը հանդուրժելու դա իրենց խնդիրն է, բայց մենք որպես միջնորդ, որ հարցերը որ վերաբերում են բանակցային գործընթացին եւ այդ թվում մեր հեղինակությանը, մենք չենք պատրաստվում դա հանդուրժել։ Ռուս քաղաքական գործիչ դիվանագետ ԵՀԿ Մինսկի խմբում Ռուսաստանի Դաշնության նախկին համանախագահ վերլուծաբան Վլադիմիր Կազիմիրովը ծավալուն հոդված է հրապարակել, որտեղ նա ընդգծում է, որ Ալիևն է խախտել 1994 թվականին հաստատված հրադադարը, նա է սանձազերծել պատերազմ, նրան աջակցել է Թուրքիան։ Կազիմիրովը նաև նշում է, որ մեղավորի նկատմամբ հանդուրժողականություն դրսևորելը կամ թաքցնելն անընդունելի է։ Հիմա Հայաստանում պատկերը լրիվ այլ է։ Հայաստանի իշխանություններն ասում են, որ պետք է հաշվի նստել ստեղծված իրավիճակի հետ, կատարում են, արդեն խոսեցինք, Ադրբեջանի բոլոր պահանջները, պնդում, որ պետք է մտածել ապագայի մասին, ընդ որում այդ ապագայում պետք է չլինեն ռևանշի փորձեր, պետք է չլինեն տարածքները վերադարձնելու վերաբերյալ այդ հայտարարություններ, դրանք համարում են հետադիմական։ Ձեզ համար հասկանալի է, թե գործող իշխանությունների կողմից իրականացվող այս քաղաքականությունը ինչ նպատակ է հետապնդում։ Գործող իշխանությունը ըստ էության
իշխանության գալու առաջին իսկ օրվանից շատ հետևողականորեն նախապատրաստեց այդ պատերազմը իր մի շարք ինքնահակասական հայտարարություններով, մի շարք պրովոկատիվ հայտարարություններով, զրոյից սկսելով Արցախը Հայաստանը եւ վերջ չենք ընդունում ժառանգությունը եւ այլն եւ այլն եւ այլն, հա։ Այսինքն դրան զուգահեռ Հայաստանի իշխանությունները փչացրեցին արտաքին աշխարհի հետ բոլոր հարաբերությունները, Ռուսաստանի Դաշնության հետ, Եվրոպայի հետ, Միացյալ Նահանգների հետ եւ այլն։ Այսինքն ստեղծեցին մի իրավիճակ, երբ արդեն միանշանակ ընկալելի էր, որ Հայաստանն է ապակառուցողական, Ադրբեջանը կառուցողական է։ Ադրբեջանը արեց մի շարք փորձեր հրետարաբանությունից մինչև Տավուշյան դեպքեր, փորձելու համար միջազգային հանրության արձագանքները եւ տեսավ, որ միջազգային հանրությունը լուռ է եւ այդ լռությունը հենց առաջին հերթին Նիկոլ Փաշինյանի այդ վարած քաղաքականության հետևանքն էր։ Ուստի ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանը հող նախապատրաստեց, որպեսզի Ադրբեջանը կարողանա պատերազմ սանձազերծել եւ անպատիժ մնալ ընդհանրապես պատերազմից հետո, որովհետեւ նույնիսկ այսօր, երբ որ բոլորի համար ակնհայտ էր, որ ահաբեկիչներ են ներգրավել, որ ակնհայտ էր, որ զենքեր են կիրառվում, որոնք ընդունելի չեն եւ այլն, սակայն պատերազմի ավարտից հետո որևէ միջազգային կառույցի մակարդակով, որևէ պետությունների մակարդակով, բանակցային գործընթացի միջնորդների մակարդակով չեղավ դատապարտում, չեղավ քաղաքական գնահատական եւ ոչ միայն քաղաքական գնահատական, այլ նաեւ այդ ամենը չարտացոլվեց հետ պատերազմյան զարգացումներում Ադրբեջանի նկատմամբ վերաբերմունքի վրա։ Եվ ստացվում եւ այսօր էլ Հայաստանի իշխանությունները փաստացի շարունակում են իրենց այդ նույն քաղաքական գիծը մեկը մյուսի հետևից կատարելով Ադրբեջանի բոլոր ցանկությունները, բոլոր նպատակները, հանրությանը տրամադրելով, որ ամեն ինչ ավարտված է, պետք է համակերպվել, պետք է հաղորդակցությունը վերականգնել եւ այլն եւ այլն։ Այսինքն ստացվում է, որ այս իշխանությունը առաջին օրվանից մինչև այսօր, դժվար է ասել հիմարությամբ թե դավադրությամբ, բայց փաստերը ավելի շատ ցույց են տալիս երկրորդը, կատարեց Ադրբեջանի բոլոր ցանկությունները եւ շարունակում է կատարել։ Ահաբեկիչների թեման ի դեպ ինչու դուրս եկավ օրակարգից, Հայաստանի իշխանություններն էլ այլևս չեն խոսում այդ մասին։ Հայաստանի իշխանությունները ընդհանրապես չեն խոսում որևէ թեմայի մասին, որը կարող է ականջահաճո չլինել Ադրբեջանին։ Ահաբեկիչները միակը չեն, հա, այսինքն այն բոլոր խնդիրները, այն բոլոր, այսպես ասած, խաղաքարտերը, որոնք մենք ունեինք, ստացանք պատերազմի ժամանակ առաջին հերթին տեղեկատվական հարթակում, պայքարելու համար Ադրբեջանի դեմ, որևէ կերպ չօգտագործվեցին եւ այսօր էլ չեն օգտագործվում։ Դրա համար ենք նշում, որ Ադրբեջանը հաղթանակ է փաստացի հայկական կողմը պարտություն է տանում տարել ոչ միայն ռազմի դաշտում, այլ նաև դիվանագիտության մեջ եւ տեղեկատվական դաշտում։ Մենք չկարողացանք ոչ միայն ահաբեկիչների խնդիրը օգտագործել եւ օրինակ հակաահաբեկչական օպերացիա սկսել Ադրբեջանի հետ, նույն Ռուսաստանի Դաշնության հետ երկկողմ ձևաչափով կամ բազմակողմ ձևաչափով հապ գործընկերների հետ։ Մենք չկարողացանք օգտագործել կամ չօգտագործեցինք, հա, Ֆրանսիայի նախագահի հայտարարությունները եւ Ֆրանսիայի այդ կար մի հստակ մի քանի օր, հա, պատերազմի ընթացքում, երբ կարելի էր օգտագործել իրավիճակը, աշխատել Ֆրանսիայի հետ եւ հասնել այդ թվում Արցախի միջազգային ճանաչման։ Սակայն դա եւս չարեցին այս իշխանությունները։ Ուստի ահաբեկիչների խնդիրը միակը չէ, սա ընդհանուր մի մեծ տեղեկատվական հարթակում պարտություն է, որը այսօր թույլ է տվել Ադրբեջանին անպատիժ մնալ պատերազմից հետո, որևէ ոչ պատժամիջոցների ենթարկվել պատերազմ սանձազերծելու համար, ոչ որևէ դիվանագիտական քաղաքական ճնշումների ենթարկվել։ Հակառակ այսօր Ադրբեջանը որպես հաղթող դուրս է եկել պատերազմից, շարունակում է ճնշում գործադրել Հայաստանի վրա, շարունակում է պահանջներ, նախապայմաններ առաջ քաշել, շարունակում է այդ թվում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում արդեն հավակնություններ ունենալ, զինվորները ցուցանակներ տեղադրել եւ այլն եւ այլն։ Եվ այս գործընթացը այս տեմպերով չի կանգնելու։ Դա նույնպես շատ կարեւոր է հասկանալ, որքան էլ որ մեզ տրամադրեն, որ ամեն ինչ ավարտված է եւ ռևանշիզմ չի լինելու, Ադրբեջանը բոլորովին նպատակ չունի կանգ առնելու։ Ինչու պետք է կանգ առնի Ադրբեջանը, եթե իր բոլոր ցանկությունները կատարվում են։ Ալիևը կարծում եմ նույնիսկ իր ամենամեծ երազանքում չի պատկերացրել, որ կարող է այսպիսի իրավիճակ լինել։ Նա ստացել է ոչ միայն 7 շրջանները, նա ստացել է լղիմ տարածքի մի մասը, նա աստիճանաբար Հայաստանի սուվերեն տարածքում է ինչ-որ դիրքեր արդեն զբաղեցնում, նա հաղորդակցությունների վերականգնման խնդիրներ է լուծում, Հայաստանի տարածքում միջանցքներ է պահանջում եւ այլն եւ այլն։ Ուստի ինչու պետք է Ադրբեջանը կանգ առնի եւ նույնիսկ Ալիևի հայտարարությունները արդեն պատերազմից հետո Երևանի, Սևանի, Զանգեզուրի նկատմամբ հավակնությունները ցույց են տալիս, որ Ադրբեջանը որքան շանս ունեցավ, այնքան շարունակելու է առաջ գալ։ Իսկ այդ շանսը որքան այս իշխանությունները մնացին, այդքան Ադրբեջանը ավելի շատ ժամանակ է ստանալու իր բոլոր ցանկությունները իրագործելու համար։ Ելք այս իրավիճակից իշխանափոխությունը մենք հնարավորություն ունենք ուղղելու մեր մեջքը։
Մեր միակ հույսը մեջ կուղղելու իշխանափոխությունն է, որ իշխանափոխությունից հետո բնականաբար դժվար է ասել, որ կլինի վերադարձ նախկին իրավիճակին, բայց առնվազն այս շարունակվող պարտությունը կանգ կառնի եւ մենք կկարողանանք հասկանալ մեր շահերը որն են, մեր դիրքորոշումը որն է, մեր մոտեցումները որն է եւ մենք ինչ ենք ակնկալում, ինչպես ենք պայքարում մեր շահերի վերականգնման համար։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ 168 TV եթերում ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։